Գանձակար գյուղում հիմա իսկական սունկ հավաքելու եղանակ է։ Ցերեկվա ժամերին գյուղի տներում հազիվ թե մարդ գտնես։ Եթե գործով իջևան չեն գնացել, ուրեմն սարում են։ Շատերը տնից դուրս գալիս դուռը կողպելու սովորություն չունեն։ Հարևան լինի թե կողմնակի մարդ, տան դռները բոլորի առաջ բաց են։ Գողն էլ ինչ կուզի, բաց դուռ։ Մարտի 8-ին այդպես էլ եղել էր։ Ինչ որ մեկը տեսել էր, որ Գանձակարի 28-րդ փողոցի տներից մեկում մարդ չկա, դուռն էլ կողպված չէր։ Անաղմուկ ներս էր մտել, ննջարանից գողացել էր տան ոսկեղենն ու նույնքան աննկատ հեռացել։ Վնասի չափը մոտ 400 000 դրամ էր։ Գողոնը 4 մատանի, 1 զույգ ականջող և 1 կախազարդ։ Եղածը եղած է, մտածել էր տանտերն ու ոստիկանություն չէր դիմել։ Բայց ոստիկանության Իջևանի բաժնի աշխատակիցները տեղեկացել էին ոչ միայն գողության մասին, այլև այն, որ հանցագործությունը հնարավոր է կատարած լինի նույն գյուղի բնակիչ Էդգար Հարությունյանը։ Իրավապանները մի քանի անգամ Հարությունյանի տուն էին գնացել, բայց նրան տանը գտնել չէր հաջողվել։ Ընտանիքի անդամներն ու հարևանները հավատացնում էին, թե չգիտեն որտեղ է, և միայն օրեր անց, ապրիլի 10-ին, երբ Էդգարի մայրը որդու գողացած զարդերը համագյուղացուն էր վերադարձրել, Հարությունյանը կամավոր ներկայացել էր ոստիկանության Իջևանի բաժին և տվել ինքնախոստովանական ցուցմունք։ Փաստի առթիվ ոստիկանության Տավուշի քնչական բաժնում քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Էդգար Հարությունյանը ստորագրության բաց է թողնվել։ Քննությունը շարունակվում է։